Միացեք դիկին Քլոյանի բարձրախոսը։ Պարոն վարչապետ, ես ամբողջությամբ համամիտ եմ ձեզ հետ, ես եւս կարծում եմ, որ Հայաստանը համարում է աշխարհի ամենաանվտանգ պետություններից մեկը եւ ցանկացած երկրի քաղաքացի կարող է գալ Հայաստան եւ վայելել իր վայելքները։ Խոսքը վերաբերվում է կոնկրետ այս դեպքին, հուսամ պարզաբանումներ կստանանք, այսքանը շնորհակալություն։ Տեսեք, ես այս ընթացքում կարողացել եմ պարզել հետեւյալը, որ քաղաքացին 2 օր առաջ փորձել է Զվարթնոց օդանավականից մեկնել Հայաստանի Հանրապետությունից, քանի որ հետախուզումը հայտարարված եղել, իրան թույլ չի տրվել և հանձնվել է ոստիկանությանը։ Չէ, մի րոպե, հանձնվել է ոստիկանությանը, ինձ գոնե նոր այդպես ասցին, ոստիկանությունը, քանի որ հետախուզումը կալանքով չի եղել, ինչ որ պրոցեդուրայից հետո մարդուն ազատ է արձակել, որից հետո հիմա մենք փորձում ենք պարզել իր գտնվելու վայրը։ Այսինքն էս ամբողջ պատմությունը։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ։ Այն դեպքում էս շատ նախնական ես այս ընթացքում հասցրեցի արագ պարզել ինչ-ինչոց է այդ պատմությունը։ Շնորհակալություն, Մարինա Ղազարյան, համեցեք։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ առողջապահության նախարար Անահիտ Ավանիսյանին։ Տիկին Ավանիսյան, 2015 թվականին առողջապահության ոլորտի աշխատակիցների աշխատավարձը